Ողջույն, դուք դիտում եք առաջին լրատվականը, մենք ուղիղ եթերում ենք, ես Ժիրայր Ոսկանյանն եմ, մեկնարկում ենք կարևոր թեմաների քննարկումները։ Եվ այսպես, ազգային ժողովում Հայաստանի վարչապետ Փաշինյանն առաջին անգամ գաղտնիք է բացահայտել, նշել, թե 44-օրյա պատերազմի ընթացքում հայ-ռուսական համատեղ հակաօդային պաշտպանության համակարգը չի միացել, թեև օրենքով պետք է միանար։ Լսեք, դուք գիտեք, որ դեպք ա եղել, որ օրենքով սահմանված ա, որ մեր հրամանով պետք ա համատեղ հոպը միանա, մեր հրամանով համատեղ հոպը չի միացել։ Եվ այսպիսի բազմաթիվ պատմություններ, չեմ կարա ասեմ, բայց այդ պատմությունները բոլորը ֆիքսված են։ Հիմա ասեք, բան լավ, քաղաքականություն վարեիք, որ տեն չլներ հապկի հետ և Ռուսաստանի հետ, ճիշտ եք ասում, բա դուք այնքան լավ քաղաքականություն վարեիք, որ 2016 թվականի հունվարին բանակցային սեղանին չհայտնվեր Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման ընդհատետը, որը ժողովուրդը թյուրիմացաբար Լավրովի պլան անվանում, թյուրիմացաբար, որտեղ Լեռնային Ղարաբաղի կարգավիճակի հարցը նա մեծ հուշարձան ադրած այդ հարցի վրա, ընդ որում են ձևով, շտոբ նիկտո նի դագադալսը, ես շատ կարևոր հանգամանք։ Հայաստանի և Ռուսաստանի միջև հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգ ստեղծելու մասին համաձայնագիրը ստորագրվել է 2015 թվականի դեկտեմբերի 23-ին, սահմանին կրկին լարված էր, Ադրբեջանի զինված ուժերը գնդակոծում էին թե Արցախը, թե Տավուշի դիրքերը, և պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը ստորագրեց համաձայնագիրը։ Այն խորհրդարանը վավերացրեց 2016 թվականի ամռանը, քառորիա պատերազմից ամիսներ անց։ Համաձայնագիրը երկրորդ հոդվացի առաջին մասով նախատեսվում է, որ հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության կատարելագործման նպատակով ստեղծվում է հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգ։ Դա համատեղ, այլ ոչ թե միասնական համակարգ է, այսինքն Հայաստանի զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորքերը պահպանում են իրենց ինքնուրույնությունը։ Խաղաղ ժամանակ հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգի վրա դրվում են այնպիսի խնդիրներ, ինչպիսիք են տարածաշրջանում հակաօդային պաշտպանության մարտական հերթապահության կազմակերպումը և իրականացումը, հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգի զորքերի մարտական կառավարման համակարգը, նաև սպառազինություն ու ռազմական տեխնիկայի կիրառման համար մշտապես պատրաստվածության մեջ պահելը, հակաօդային պաշտպանության տարածաշրջանային համակարգերի կազմի մեջ մտնող այլ զորքերի հետ փոխգործակցությունը։ Հավաքական անվտանգության Կովկասյան տարածաշրջանում հակաօդային պաշտպանության միավորված տարածաշրջանային համակարգը նախատեսված է գործելու միայն ագրեսիայի անմիջական սպառնալիքի և պատերազմի ժամանակ։ Համաձայնագիրը հնարավորություն էր տալիս օգտագործել Ռուսաստանի զինված ուժերի օդատիեզերական զորքերի հնարավորությունները ընդհուպ մինչև միջուկային զենքի կիրառում։ Հայաստանի պաշտպանության նախարարությունից պնդում էին, թե ռուսական օդատիեզերական ուժերն ունեն արբանյակային համակարգ, որը Հայաստանի տարածքում կարող է օգտագործվել իշա Հայաստանի հակաօդային պաշտպանության զորքերի։ Հիշեցնեմ, որ թե 44-օրյայի ժամանակ, թե 2021-22 թվականներին Ադրբեջանը ռազմական ագրեսիա իրականացրել է նաև Հայաստանի դեմ, օկուպացրել Հայաստանի ինքնիշխան տարածքից։ Հայտնի չէ գետ 1 փաստ, որ այդ համակարգը երբևէ օգտագործվել է իշա մեր երկրի։ Վերջերս Նիկոլ Փաշինյանը հաստատում է տեղեկությունները, որ համատեղ հակաօդային պաշտպանության համակարգը չի աշխատել մեզ համար։ Ռուսաստանի հետ Հայաստանն ունի մի ամբողջ շարք պայմանագրեր, որոնք հենց վերաբերում են Ռուսաստանի կողմից ռազմական միջամտության հանձնառությանը հօգուտ Հայաստանի։ 1997 թվականի բարեկամության մեծ պայմանագիրը, 95 թվականի ռազմականի մասին պայմանագիրը, 92 թվականին սահմանապազորքերի մասին պայմանագիրը, 2020 թվականի համատեղ ռազմական պլանավորման մասին համաձայնագիրը, 2011-ի ռազմատեխնիկական համագործակցության մասին պայմանագիրը, 2015-ի համատեղ օդային պաշտպանության մասին պայմանագիրը, 2016-ի համատեղ ուժերի ստեղծման մասին համաձայնագիրը։ Վերջին համաձայնագրովի դեպ սահմանվում է նաև այն տարածքը, որի շրջանակում ծագող որևէ մարտահրավերի կամ սպառնալիքի դեպքում կգործարկվի
կարգվի տվյալ մեխանիզմը։ Բառացի ասած, այդ տարածքը չի սահմանափակվում այլ Կովկասյան հավաքական անվտանգության այն տարածքով, որն ունի ընդհանուր քաղաքական, տնտեսական, վարչական, ֆիզիկա-աշխարհագրական, ազգային մշակութային եւ այլ պայմանների ընդհանուր բնույթ, որի շրջանակներում գտնվում է կողմերից մեկի պաշտպանական ենթակառուցվածքի եւ ռազմավարական նշանակության օբյեկտների զգալի մասը եւ որտեղ կարող են ծավալվել կամ կիրառվել կողմերից որևէ մեկի ուժեր։ Պարզ ասած, այս շրջանակը ներառում է նաև Արցախը։ 44-օրյա պատերազմի ընթացքում եւ դրանից հետո Ռուսաստանը իր պայմանագրային պարտականությունները չի կատարել։ Չի կատարել նաեւ հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպությունը։ Այս ֆոնին, օրինակ, տարօրինակ է ՀԱՊԿ միասնական հակաօդային պաշտպանության համակարգ ստեղծելու Ռուսաստանի առաջարկները։ Այդ հարցը քննարկվել էր 2023-ի նոյեմբերի 23-ին Մինսկում կայացած գագաթնաժողովին, որին Հայաստանի վարչապետը չէր մասնակցել։ Նախքան ՀԱՊԿ գագաթնաժողովը, Պուտինը Ռուսաստանի կառավարության այդ խորհրդակցությանը հայտարարել էր, թե Ռուսաստանը հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության երկրների հետ մեծ աշխատանք է տարել հակաօդային պաշտպանության միասնական համակարգ ստեղծելու համար։ Հայաստանի արտգործնախարարության խոսնակը հայտարարել էր, որ Երևանը կդիտարկի ՀԱՊԿ նստաշրջանում ընդունված փաստաթղթերին Հայաստանի միանալու հարցը։ Իդեպ, մինչ օրս միանալու մասին հայտարարություն չի եղել։ Ռուսաստանի պաշտպանության նախարար Սերգեյ Շոյգուն անցած տարվա նոյեմբերի 27-ին ասել էր, թե հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության անդամ երկրների հակաօդային պաշտպանության միասնական համակարգը փաստացի ստեղծվել է եւ ստեղծվել է երկկողմ մակարդակով։ Մենք ունենք համաձայնագրեր պետություններից յուրաքանչյուրի հետ, դա եւ Հայաստանի, եւ Ղազախստանի, եւ Ղրղստանի, եւ Տաջիկստանի, եւ Բելարուսի հետ է։ Դա բնականաբար հագեցած է, աշխատում է, մենք պարբերաբար զորավարժություններ ենք կազմակերպում, մարտական վիճակում ենք պահում, նշել է Շոյգուն, հավելել, որ լրացուցիչ փաստաթղթավորման անհրաժեշտության պարագայում կազմակերպությունը կգնա այդ քայլին։ Ի դեպ, 44-օրյա պատերազմի ընթացքում համատեղ հակաօդային պաշտպանության համակարգի չգործելու մասին տեղեկությունը միակը չէ։ 2021 թվականի փետրվարին վարչապետ Նիկոլ Փաշինյանն առաջին լրատվականին տված հարցազրույցում հայտարարել էր, որ պատերազմի ժամանակ հայկական կողմի կիրառած Իսկանդերը չի պայթել կամ պայթել է 10%-ով։ Սերժ Սարգսյանն ասում է, ես զարմացած եմ, թե ինչու պատերազմի 3-րդ կամ 4-րդ օրը Իսկանդերը չի կրակել։ Այդ ակնարկը ձեզ է հասցեագրված։ Այդ ակնարկը գուցե հասցեագրված է նաև ինձ, բայց կարծում եմ մերժվածը պետք է որ բազմաթիվ հարցերի պատասխան իմանա եւ չտա հարցեր, որոնց պատասխանը ինքը գիտի։ Իսկ գուցե պատասխանեն, իսկ ինչու կրակած Իսկանդերը չի պայթել, կամ պայթել է 10%-ով, օրինակ։ Այդպես էլ ու չգիտեմ։ Փաշինյանի այս հայտարարությունն իսկական հիստերիա էր առաջացրել ոչ միայն ռուսական, պաշտոնական եւ փորձագիտական շրջանակներում, այլև Սերժ Սարգսյանի մերձավոր շրջապատում, թեպետ փաստերը վկայում էին, վարչապետը չի կեղծել։ Դեռ 2018 թվականի դեկտեմբերին Երևանում մարզահամերգային համալիրում կայացած Լազարևյան ակումբի նիստում Մոսկվայի միջազգային հարաբերությունների ինստիտուտի ռազմաքաղաքական հետազոտությունների կենտրոնի առաջատար փորձագետ Միխայել Ալեքսանդրովը ուշագրավ բացահայտում էր արել, նշելով, որ Ռուսաստանը Իսկանդերը առաքել է միայն Հայաստանին, այլ ոչ Լեռնային Ղարաբաղին եւ Ղարաբաղյան հակամարտության մեջ չի կարող օգտագործվել, իսկ նշանառության համակարգը Հայաստանի վերահսկողության տակ չէ։ Поводу комплекса Искандер. Конечно, это мощное оружие, которое создаёт впечатление защищённости Армении. И выступает существенным средством сдерживания, конечно, от агрессии. Но тут надо понимать одну простую вещь. Россия поставляла Искандер Армении, а не Нагорному Карабаху. Я так думаю, что в конфликте в Нагорном Карабахе он не может использоваться. Тем более надо учитывать, что система наведения
но цель, она как бы находится вне контроля Армении. Система наведения-то на цель, она как бы находится вне контроля Армении. Находится вне контроля Армении. Поэтому, если армянская сторона попытается его использовать самостоятельно, без согласования с российской стороной, а такое согласование будет возможно только в случае, если сама Армения подвергнется нападению, то Искандер превращается в обычную болванку, в обычную болванку, в обычную болванку. Վերնշված Ալեքսանդրովի մասին 2022 թվականի դեկտեմբերին Միխայել Ալեքսանդրովը խոսել էր Լաչինի շրջափակման մասին, նշել էր, թե ռուս խաղաղապաների դեմ գործողությունների համար Ռուսաստանը կարող է հրթիռներով հարվածել Բաքվին։ Մոսկվայի միջազգային հարաբերությունների պետական ինստիտուտի ռեկտորատը անմիջապես հայտարարություն էր տարածել, թե փորձագետի խոսքերը վնասում են Ռուսաստանի և Ադրբեջանի դաշնակցային հարաբերություններին, Միխայել Ալեքսանդրովին հեռացրել էին ՄԳԻՄՈ-ից։ Այժմ կարճատև դադար։